Ողջույն սիրելի ներես։ Այս տեսանյութում տնային գործերի օրացույցն է։ Այսինքն այն ինչ կապված է տան հետ՝ վերանորոգում, տան տեղափոխում, բնակարանի տեղափոխում, հա, այսինքն շենքի եւ սեփական տան, նաեւ կենցաղային տեխնիկայի համար։ Եվ մի քանի այլ հարցերի շուրջ։ Եվ այսպիսով առաջինը կխոսեմ կենցաղային տեխնիկայի մասին, որ կարող եք գնել, հա, բարենպաստ օրերն են։ Հունիսի 1-ը, լուսնային 14-րդ օրը, հունիսի 16-ը, լուսնային 29-րդ օրը, հունիսի 24-ը, լուսնային 7-րդ օրը և հունիսի 28-ը, լուսնային 11-րդ օրը։ Լավ օրեր են կենցաղային տեխնիկա գնելու համար։ Հունիսի 3-ը, լուսնային 16-րդ օրը, հունիսի 5-ը, լուսնային 18-րդ օրը, հունիսի 7-ը, լուսնային 20-րդ օրը, հունիսի 9-ը, լուսնային 22-րդ օրը, հունիսի 15-ը, լուսնային 28-րդ օրը և հունիսի 25-ը, լուսնային 8-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրերն են կենցաղային տեխնիկա գնելու համար՝ հունիսի 2-ը, լուսնային 15-րդ օրը, հունիսի 8-ը, լուսնային 21-րդ օրը, հունիսի 10-ը, 11-ը, լուսնային 23 և 24-րդ օրերը, հունիսի 14-ը, լուսնային 27-րդ օրը, հունիսի 18-ը, լուսնային 1-ին օրը, հունիսի 21-ը, լուսնային 4-րդ օրը և հունիսի 22-ը, լուսնային 5-րդ օրը։ Խնդրում եմ, լուսնային ժամերին շատ ուշադիր եղեք, որպեսզի սխալներ չանեք, քանի որ լինում են դեպքեր, որ նոր լուսնային օրը սկսվում է մեկ այլ ժամ, ոչ առավոտ շուտ, օրինակ կարող է սկսվել երեկոյան, մինչև հաջորդ օրը երեկոյան։ Ովքեր ցանկանում են գնել ավտոմեքենա, ապա բարենպաստ օրերն են հունիսի 5-ը, լուսնային 18-րդ օրը, հունիսի 10-ը, լուսնային 23-րդ օրը, հունիսի 17-ը, 18-ը, լուսնային 30 և առաջին օրերը, հունիսի 20-ը, լուսնային 3-րդ օրը, հունիսի 21-ը, լուսնային 4-րդ օրը, հունիսի 24-ը, 25-ը, լուսնային 7-րդ և 8-րդ օրերը։ Լավ օրեր են մեքենա գնելու համար։ Հունիսի 6-ը, լուսնային 19-րդ օրը, հունիսի 8-ը, լուսնային 21-րդ օրը, հունիսի 19-ը, լուսնային 3-րդ օրը, հունիսի 22-ը, լուսնային 5-րդ օրը, հունիսի 26-ը, լուսնային 9-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրեր են մեքենա գնելու համար՝ հունիսի 1-ը, լուսնային 14-րդ օրը, հունիսի 4-ը, լուսնային 17-րդ օրը, հունիսի 7-ը, լուսնային 20-րդ օրը, հունիսի 9-ը, լուսնային 22-րդ օրը, հունիսի 12-ը, լուսնային 25-րդ օրը, հունիսի 23-ը, լուսնային 6-րդ օրը և իհարկե հունիսի 29-ը, լուսնային 12-րդ օրը։ Եվ իհարկե, եթե ցանկանում եք տունը վերանորոգել, բայց սա վերաբերվում է միայն առանձնատանը, սեփական տանը, ոչ շենքի, հա, եթե ցանկանում եք վերանորոգում կատարել, ապա բարենպաստ օրերն են։ Ես առանձին կխոսեմ նաև շենքի վերանորոգման համար, բայց սա միայն վերաբերվում է առանձնատներին։ Եվ այսպիսով բարենպաստ օրերն են հունիսի 2-ը, լուսնային 15-րդ օրը, հունիսի 3-ը, լուսնային 16-րդ օրը, հունիսի 15-ը, լուսնային 28-րդ օրը։ Լավ օրերն են տան վերանորոգման համար՝ հունիսի 5-ը, 6-ը, լուսնային 18 և 19-րդ օրերը, հունիսի 8-ը և 9-ը, լուսնային 21 և 22-րդ օրը, հունիսի 26-ին, լուսնային 9-րդ օրը և հունիսի 29-ին, լուսնային 12-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրերն են վերանորոգման համար՝ հունիսի 1-ը, լուսնային 14-րդ օրը, հունիսի 7-ը, լուսնային 27-րդ օրը, հունիսի 10-ը, լուսնային 23-րդ օրը, հունիսի 13, 14, լուսնային 26 և 27-րդ օրերը, հունիսի 17-ը, լուսնային 30-րդ օրը, հունիսի 22-ը, լուսնային 5-րդ օրը, հունիսի 23-ը, լուսնային 6-րդ օրը և հունիսի 27-ը, լուսնային 10-րդ օրը։ Իսկ հիմա կխոսեմ շենքի, հա, բնակարանի վերանորոգման մասին, ոչ առանձնատանը։ Եվ այսպիսով որոնք են բարենպաստ օրերը բնակարանում վերանորոգում անելու համար՝ հունիսի 24-ը, լուսնային 7-րդ օրը, հունիսի 25-ը, 26-ը, լուսնային 8-րդ և 9-րդ օրերը։ Լավ օրեր են բնակարանում վերանորոգում անելու համար՝ հունիսի 15-ը, 16-ը, 17-ը, լուսնային 28, 29-ը և 30-րդ օրերը, հունիսի 21, 22 և 23, լուսնային 4-րդ, 5-րդ և 6-րդ օրերը, հունիսի 27, 28, 29-ը, լուսնային 10, 11 և 12-րդ օրերը։ Պարտադիր խնդրում եմ այս լուսնային օրերի ժամերը անպայման նայեք,
որպեսի չսխալվեք, որովհետև հնարավոր է օրինակ 29-ի գիշերը լինի լուսնային 12-րդ օր, արդեն իսկ գնա 30։ Հա, 30-ին արդեն սկսվում է լուսնային 13-րդ օրը, բայց չէ որ ամբողջ 1 օր հնարավոր է որ ինքը լինի լուսնային 12-րդ օրը։ Հա, ես ça հենց այնպես եմ ասում, չգիտեմ այդ օրերը ինչպես է։ Եվ իհարկե, չեզոք օրերն են բնակարանը վերանորոգելու համար՝ հունիսի 1-ը, 2-ը, լուսնային 14-15-րդ օրերը, հունիսի 12-13-14, լուսնային 25-26-27, հունիսի 18-19-20, լուսնային առաջին, երկրորդ եւ երրորդ օրերը, եւ իհարկե հունիսի 30-ը, լուսնային 13-րդ օրը։ Բարենպաստ օրերը ճանապարհորդության համար դրանք են. Հունիսի 6-ը, լուսնային 19-րդ օրը, հունիսի 21-ը, լուսնային 4-րդ օրը, հունիսի 23-ը, 24-ը, լուսնային 6 եւ 7-րդ օրերը, հունիսի 29-ը, լուսնային 12-րդ օրը։ Լավ օրեր են ճանապարհորդության համար. Հունիսի 10-ը, լուսնային 23-րդ օրը, հունիսի 19-ը, 20-ը, լուսնային 2-րդ եւ 3-րդ օրերը, հունիսի 22-ը, լուսնային 5-րդ օրը, հունիսի 25-26-27, լուսնային 8-րդ, 9-րդ եւ 10-րդ օրերը։ Եվ իհարկե, չեզոք օրերն են ճանապարհորդության համար։ Լուսնային առաջի հունիսի 1-ը, ներեցեք, լուսնային 14-րդ օրը, հունիսի 5-ը, լուսնային 18-րդ օրը, հունիսի 8-ը, 9-ը, լուսնային 21 եւ 22-րդ օրը, հունիսի 11, 12, 13, 14, լուսնային 24, 25, 26 եւ 27-րդ լուսնային օրերը, հունիսի 18-ը առաջին լուսնային օրը եւ հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Եթե ցանկանում եք փոխել ձեր բնակարանը, տունը, տեղափոխվել եւ նաեւ նշել բնակարանամուտ, այսինքն ամբողջովին նոր բնակարան, ապա բարենպաստ օրերն են հունիսի 1-ը, լուսնային 14-րդ օրը, հունիսի 22, 23, 24, լուսնային 5, 6 եւ 7-րդ օրերը, հունիսի 28-ը, լուսնային 11-րդ օրը։ Լավ օրեր են տեղափոխության համար. հունիսի 5-ը, 6-ը, լուսնային 18 եւ 19-րդ օրերը, հունիսի 17-ը, լուսնային 30-րդ օրը, հունիսի 20-ը, լուսնային 3-րդ օրը, հունիսի 27-ը, լուսնային 10-րդ օրը եւ հունիսի 29-ը, լուսնային 12-րդ օրը։ Չեզոք օրեր են տեղափոխության համար. հունիսի 8-ը, լուսնային 21-րդ օրը, հունիսի 18, 19-ը, լուսնային առաջին եւ երկրորդ օրը, հունիսի 21-ը, լուսնային 4-րդ օրը, հունիսի 25, 26, լուսնային 8 եւ 9-րդ օրերը, հունիսի 30, լուսնային 13-րդ օրը։ Եթե ցանկանում եք բնակարանում կահույքը վերադասավորել, ապա բարենպաստ օրերն են հունիսի 23-ը, 24-ը եւ 25-ը, լուսնային 6, 7 եւ 8-րդ օրերը։ Լավ օրերն են կահույքը վերադասավորելու համար հունիսի 20-ը, 21-ը, 22-ը, լուսնային 3-րդ, 4-րդ եւ 5-րդ օրերը եւ հունիսի 26, 27, 28, լուսնային 9-ը, 10 եւ 11-րդ օրերը։ Եվ իհարկե, չեզոք օրերն են վերադասավորելու համար հունիսի 1-ը, 2-ը, 3-ը, լուսնային 14, 15 եւ 16-րդ օրերը, հունիսի 18, 19-ը, լուսնային առաջին եւ երկրորդ օրերը, հունիսի 29-ը, 30-ը, լուսնային 12 եւ 13-րդ օրերը։ Եթե սիրում եք ասեղնագործություն, ապա կան նաեւ բարենպաստ օրեր, որոնը որ ավելի գեղեցիկ կլինեն դրանք։ Եվ այս պիսով դրանք են բարենպաստ օրերը. Հունիսի 2-ը, լուսնային 15-րդ օրը, հունիսի 4-ը, լուսնային 17-րդ օրը, հունիսի 8-ը, լուսնային 21-րդ օրը, հունիսի 20-ը, լուսնային 3-րդ օրը, հունիսի 22-ը, լուսնային 5-րդ օրը, հունիսի 24-ը, լուսնային 7-րդ օրը, հունիսի 26, 27, լուսնային 9-րդ եւ 10-րդ օրը։ Ձյանք ինձ համարել են շատ լավ օր, ես շատ եմ սիրում ասեղնագործել։ Եվ իհարկե, լավ օրերն են ասեղնագործության համար հունիսի 3-ը, լուսնային 16-րդ օրը, հունիսի 5-ը, լուսնային 18-րդ օրը, հունիսի 7-ը, լուսնային 20-րդ օրը, հունիսի 10-ը, լուսնային 23-րդ օրը, հունիսի 19-ը, լուսնային 2-րդ օրը, հունիսի 23-ը, լուսնային 6-րդ օրը եւ հունիսի 29-ը, լուսնային 12-րդ օրը։ Եվ չեզոք օրերն են ասեղնագործելու համար հունիսի 1-ը, լուսնային 14-րդ օրը, հունիսի 11-ը, լուսնային 24-րդ օրը, հունիսի 13, 14, 15-ը, լուսնային 26, 27 եւ 28-րդ օրը,
Հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը, հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը եւ հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Առհասարակ գոյություն ունեն նաեւ բնակարանի մաքրման համար լուսնային օրը, որ ժամանակ ավելի հեշտությամբ կմաքրեք եւ ավելի ուշ կարող եք կեղտոտվել, քան մեկ այլ օրեր։ Եվ այսպիսով բարենպաստ օրերը, ում որ կհետաքրքրի, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը, հունիսի 24-ը 25 լուսնային 7 եւ 8-րդ օրերը։ Լավ օրեր են հունիսի 20-ը, 21-ը, 22-ը լուսնային 3-րդ, 4-րդ եւ 5-րդ օրերը, հունիսի 26, 27, 28 լուսնային 9, 10 եւ 11-րդ օրերը։ Եթե նկատեցիք, սա նաեւ վերադասավորման օրերն են, քանի որ երբ որ պետք է վերադասավորել, նաեւ պետք է մաքրել 5-ից։ Եվ իհարկե, չեզոք օրերն են հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 10-ը, 11, 12, 13 լուսնային 23, 24, 25, 26 օրերը, հունիսի 18-ը, 19-ը լուսնային 1-ին եւ 2-րդ օրը, հունիսի 29-ը եւ 30-ը լուսնային 12 եւ 13-րդ օրը։ Եթե ցանկանում եք գնել անշարժ գույք, ապա բարենպաստ օրերն են հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը, հունիսի 4-ը լուսնային 17-րդ օրը, հունիսի 8-ը լուսնային 21-րդ օրը, հունիսի 18, 19-ը լուսնային 1-ին եւ 2-րդ օրերը։ Եվ իհարկե, լավ օրերը լուսնային, որպեսզի անշարժ գույք գնենք, ապա հունիսի 6-ը լուսնային 19-րդ օրը, հունիսի 9-ը, 10-ը լուսնային 22 եւ 23-րդ օրը, հունիսի 12, 13 լուսնային 25 եւ 26-րդ օրը, հունիսի 22-ը լուսնային 5-րդ օրը, հունիսի 27-ը լուսնային 10-րդ օրը եւ հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Եվ իհարկե, չեզոք օրերն են անշարժ գույք գնելու համար, դա հունիսի 5-ն է լուսնային 18-րդ օրը, հունիսի 15-ը լուսնային 28-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 20-21 լուսնային 3-րդ եւ 4-րդ օրերը, հունիսի 24-25 լուսնային 7-րդ եւ 8-րդ օրերը։ Եվ իհարկե, վարձակալության մասին բնակարան, նաեւ օֆիս եւ մեկ այլ տարածքներ, որը որ դուք ցանկանում եք։ Բարենպաստ օրերն են հունիսի 2-ը լուսնային 15-րդ օրը, հունիսի 6-ը լուսնային 19-րդ օրը, հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 12-ը լուսնային 25-րդ օրը, հունիսի 15, 16 լուսնային 28 եւ 29-րդ օրը, հունիսի 19-ը լուսնային 2-րդ օրը եւ հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Լավ օրեր են վարձակալության համար հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 7-ը լուսնային 20-րդ օրը, հունիսի 9-ը լուսնային 22-րդ օրը, հունիսի 18-ը լուսնային 1-ին օրը։ Եվ իհարկե, չեզոք օրեր են վարձակալության համար հունիսի 5-ը լուսնային 18-րդ օրը, հունիսի 20-ը լուսնային 3-րդ օրը, հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը և իհարկե հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Այսքանը, սիրելիներս, ուշադրություն դարձրեք անպայման լուսնային օրերին, որովհետև միգուցե, հա, օրը նշում եմ, բայց կողքը լուսնային օրն եմ նշում, պարտադիր նայեք լուսնային օրը։